Նախքան որևէ երկիր մեկնելը, սովորաբար մանրակրկիտ ուսումնասիրում եւ առանձնացնում ենք ոչ միայն տեսարժան վայրերը, որ պետք է այցելենք, այլ նաեւ տեղի ռեստորանները, որտեղ կարող ենք համտեսել ինքնատիպ եւ յուրահատուկ ուտեստներ։ Այսօր միասին կսովորենք օգտակար բառեր եւ արտահայտություններ, որոնք հնարավորություն կտան մեզ անգլերենով ազատ եւ անկաշկանդ հաղորդակցվել ռեստորանում եւ լիակատար կերպով վայելել մեր ժամանցը։ Դե ինչ, սկսեցինք։ Եթե որոշել եք ինչ-որ ռեստորան գնալ, ապա ցանկալի է նախապես սեղան ամրագրել, որպեսզի խուսափեք տհաճ անակնկալներից եւ ստիպված չլինեք երկար սպասել կամ մեկ այլ վայր գնալ։ Սեղան ամրագրել անգլերենով կլինի to book a table. To book a table. Օրինակ, I would like to book a table for 2 people at 5 p.m. Կցանկանայի երկու անձի համար սեղան ամրագրել ժամը 5-ի համար. I would like to book a table for 2 people at 5 p.m. Կարող ենք նաև people բառը պարզապես բաց թողնել ասելով I would like to book a table for 2 at 5 p.m. Կարող եք օգտագործել նաև to make a reservation արտահայտությունը, որը նշանակում է ամրագրում կատարել։ Օրինակ, I would like to make a reservation for 2 at 5 p.m. Կրկին նշանակում է կցանկանայի երկու անձի համար սեղան ամրագրել ժամը 5-ի համար. I would like to make a reservation for 2 at 5 p.m. Դե ամրագրումը կատարեցիք, այժմ ժամանակն է գնալ ռեստորան։ Ներս մտնելուն պես ձեզ ողջունում է ռեստորանի աշխատակիցը, եւ դուք կարող եք ասել We have a reservation at 5 p.m. for Tatev. Մենք ժամը 5-ի համար սեղան ենք պատվիրել Tatev-ի անվամբ. We have a reservation at 5 p.m. for Tatev. Տեսեք, ես արդեն նշեցի իմ անունը, որպեսզի աշխատակիցը կարողանա արագ իր ցուցակում գտնի ամրագրումը։ Օգտագործել եմ for նախդիրը։ Եթե հանգամանքների բերումով չեք կարողացել նախապես սեղան ամրագրել եւ մտել եք պատահական ռեստորան, կարող եք ուղղակի հարցնել. Do you have a table for 2? Երկու անձի համար ազատ սեղան ունեք? Do you have a table for 2? Բարեբախտաբար ունեին, եւ ահա տեղավորվեցիք ձեր սեղանի շուրջ եւ մոտենում է մատուցողը, անգլերեն waiter, կամ մատուցողուհին, waitress, waiter or waitress. Ներկայանում է եւ ձեզ է տալիս ճաշացանկը, անգլերեն menu. Սակայն նախքան ճաշացանկից որևէ բան կընտրեք եւ կպատվիրեք, մատուցողը ձեզ կհարցնի. Can I get you a drink? Խմելու ինչ-որ բան կցանկանաք? Can I get you a drink? Դե արդեն ըստ ձեր նախասիրության կարող եք պատվիրել օրինակ զովացուցիչ ըմպելիքներ, soft drinks, գարեջուր, beer, գինի, wine եւ այլն։ Օրինակ, Can I have a lemonade, please? Ինձ լիմոնադ կբերեք, խնդրում եմ. Can I have a lemonade, please? Կամ Just water for me, please. Ինձ պարզապես ջուր բերեք, խնդրում եմ. Just water for me, please. Այս դեպքում մատուցողը ձեզ կհարցնի. Would you like mineral water or spring water? Հանքային ջուր եք ցանկանում, թե աղբյուրի? Mineral water, հանքային ջուր. Spring water, աղբյուրի ջուր. Would you like mineral water or spring water? Մինչ վայելում եք ձեր ըմպելիքը, աչքի եք անցկացնում ճաշացանկը, որպեսզի որոշեք, թե ինչ պատվիրեք։ Եվ ահա մի քանի րոպե անց ձեզ է մոտենում մատուցողը եւ հարցնում. Are you ready to order? Պատրաստ եք պատվիրել։ Order նշանակում է պատվիրել. Are you ready to order? Եթե դեռ չեք կողմնորոշվել, կարող եք ասել. Sorry, we're not ready yet. Ներեցեք, մենք դեռ պատրաստ չենք. Sorry, we're not ready yet. Եվ ավելացնել. Can we have a few more minutes, please? Մեզ եւս մի քանի րոպե ժամանակ կտաք?
Can we have a few more minutes, please? Եթե ոչ մի կերպ չեք կարողանում կողմնորոշվել, կարող եք հենց մատուցողի կարծիքը հարցնել, ասելով What would you recommend? Իսկ դուք ինչ խորհուրդ կտայիք? Recommend նշանակում է խորհուրդ տալ. What would you recommend? Իսկ երբ արդեն հստակ որոշել եք, թե ինչ եք պատվիրելու, կարող եք օգտագործել հետևյալ կառույցները. Can I have ճաշատեսակի անվանումը, այնուհետև please. Can-ը կարող եք փոխարինել նաև could-ով, որը էլ ավելի քաղաքավարի դիմելաձև է. Could I have, please, կամ I would like և ճաշատեսակի անվանումը. Օրինակ, I would like the Caesar salad, please. Ինձ կեսար աղցան բերեք, խնդրում եմ. I would like the Caesar salad, please. Կամ Can I have the steak, please? Ինձ steak կբերեք, խնդրում եմ. Can I have the steak, please? Միգուցե հարցնեք, իսկ չեն կարող պարզապես ասել I want the steak. Steak եմ ցանկանում. Իհարկե կարող եք. Ոչ մի քերականական սխալ չկա այստեղ. Սակայն տվյալ սոցիալական իրավիճակում դա մի քիչ ավելի կոշտ և ոչ այնքան քաղաքավարի կդիտվի. Ուստի եկեք օգտագործենք հետևյալ կառույցները, որովհետև դրանք մեր խոսքը դարձնում են ավելի մեղմ և իհարկե մատուցողին էլ հաճելի կլինի մեզ սպասարկել. Can I have, could I have, I would like և իհարկե չենք մոռանում ամենակարևոր բառը. Please. Իդեպ, եթե սթեյք եք պատվիրելու, ապա մատուցողը ձեզ անպայման կհարցնի. How would you like your steak? Ինչպիսի եվվածության սթեյք եք ցանկանում? How would you like your steak? Բանն այն է, որ գոյություն ունի սթեյքի պատրաստման մի ամբողջ մշակույթ. Ըստ պատրաստման ժամանակի և ջերմաստիճանի առանձնացնում են մի քանի տեսակներ. Եվ սթեյքի սիրահարները այս հարցում շատ բծախնդիր են. Ուստի եկեք սովորենք այդ տերմինները, որպեսզի մատուցողին կարողանաք շատ հեշտ նկարագրել, թե ինչպիսին եք ցանկանում սթեյքը. Այդ տարատեսակները հետևյալն են. Rare, սա թույլ եվվածության սթեյքն է առատ մսահյութով. Medium rare, այս դեպքում սթեյքի միջինքը կարմրավարդագույն է. Medium, միջին եվվածության սթեյքն է վարդագույն միջինքով. Medium well, լավ տապակած սթեյքն է թեթև վարդագույն միջինքով և well done, սա վերջնական ամբողջովին տապակած միսն է. Ուրեմն rare, medium rare, medium, medium well, well done. Եվ ահա եկավ ամենաբաղձալի պահը, մատուցողը բերում է ուտեստները և ասում Enjoy your meal, բարի ախորժակ, Enjoy your meal. Ի պատասխան կասեք Thank you, շնորհակալություն. Մինչ ըմբոշխնում եք համեղ ուտեստները, մատուցողը կարող է մոտենալ ձեզ և հարցնել Is everything okay? Ամեն ինչ կարգին է? Is everything okay? Կամ Can I get you anything else? Էլի ինչ-որ բան կցանկանաք? Can I get you anything else? Տաք ուտեստները վերջացնելուց հետո մատուցողը ձեզ կհարցնի Would you like some dessert? Որևէ աղանդեր կցանկանաք? Would you like some dessert? Եթե այո, ապա հաջորդ հարցը կլինի Would you like coffee or tea with your dessert? Աղանդերի հետ սուրճ կամ թեյ կցանկանաք? Would you like coffee or tea with your dessert? Դե արդեն կարող եք պատվիրել ըստ ձեր նախասիրության. Վայելեցիք ուտեստները, ամեն ինչ շատ համեղ էր և ահա ժամանակն է վճարել. Կարող եք մատուցողին ասել Can I have the check, please? Հաշիվը կբերեք, խնդրում եմ. Can I have the check, please? Կարող եք օգտագործել նաև bill բառը. Can I have the bill, please? Որը կրկին նշանակում է հաշիվը կբերեք. Իդեպ ասեմ, որ Հյուսիսային Ամերիկայում հիմնականում օգտագործում են check բառը. Եթե ընկերներով եք, ապա մատուցողը ձեզ կհարցնի Would you like to pay together or separately?
Միասին եք վճարելու, թե առանձին։ Would you like to pay together or separately? Ճիշտն ասած, սկզբում սա ինձ համար մի քիչ խորթ էր, որովհետև այդ հարցը մեզ չեն տալիս Հայաստանում։ Դե հետո հասկացա, որ ընդունված մշակույթ է եւ շատ նորմալ է դիտվում, երբ յուրաքանչյուրը վերցնում է իր առանձին հաշիվը։ Վճարելիս իհարկե չենք մոռանում թեյավճար թողնել մատուցողին, անգլերեն tip, թեյավճար թողնել to give a tip or to leave a tip, to give a tip, to leave a tip. Օրինակ, he didn't want to leave a tip for the waiter. Նա չէր ցանկանում մատուցողին թեյավճար թողնել. He didn't want to leave a tip for the waiter. Իդեպ ասեմ, որ մեզ մոտ նախատեսված է մոտավորապես ընդհանուր հաշվի 15-ից 20%-ի չափով թեյավճար թողնել մատուցողին, քանի որ այն ներառված չէ ընդհանուր հաշվի մեջ։ Իսկ ձեզ մոտ ինչպես է։ Գրեք կոմենտներում, ինձ շատ հետաքրքիր է։ Վերջում իհարկե չենք մոռանում շնորհակալություն հայտնել սպասարկող անձնակազմին։ Կարող ենք ասել Everything was great, thank you. Ամեն ինչ հիանալի էր, շնորհակալություն։ Everything was great, thank you. Կամ Everything was delicious, thank you. Ամեն ինչ համեղ էր, շնորհակալություն։ Everything was delicious, thank you. Դե այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Եթե կլինեն բառեր եւ արտահայտություններ, որոնց անգլերեն թարգմանությունը կցանկանայիք իմանալ, նշեք կոմենտներում, ես անպայման կպատասխանեմ։ Լավ մնացեք, see you soon։ Այսօր միասին կսովորենք, նայ, look, օգտագործել անգլերեն թարգմանությունը, Mike, it's awful, can միասին եք